Բանակային անցնող շաբաթն ամփոփելու ժամանակն է, բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած թեմաների մասին նախ համառոտ։ Ճամբարային հավաքներ հրետանավորների ներգրավմամբ, զինծառայողները կատարելագործում են դաշտային վարժվածությունը։ Հայրենիք սահման զինուժը ներկայացնում է շուրջօրյա ծառայությունը բանակային դիրքերում և կյանքը սահմանամերձ համայնքներում։ Ինչպես ստանալ վարորդական իրավունքի վկայական բանակում ծառայելիս, ռեպորտաժ զինված ուժերում որպես վարորդ ծառայելու ընթացակարգի մասին։ Զինվորական մասնագիտությունը որպես պատվաբեր առաքելություն։ Դասակի հրամանատար լեյտենանտ Նարեկ Ավետիսյանն է ներկայացնում սպա դառնալու իր տեսլականը։ Եվ կրթական արդիականացված ծրագրեր ապագա ռազմական բժիշկների համար։ Զինուժի օբյեկտիվում Երևանի պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետի ուսումնական առօրյան է։ Ուսումնական առօրյան զինված ուժերի ստորաբաժանումներում հագեցած է մասնագիտական պարապմունքներով և գործնական վարժանքներով։ Դրանց շնորհիվ է, որ զինծառայողները դառնում են ավելի փորձառու և հարկ եղած դեպքում արհեստավարժորեն կատարում են առաջադրված խնդիրները։ Հերթական այդ վարժանքներին այս անգամ ներգրավված էր զինված ուժերի հրետանային ստորաբաժանումներից մեկը։ Գործնական պարապմունքների ընթացքում անձնակազմը կատարել է մի շարք առաջադրանքներ, ներդաշնակել հաշվարկների և մարտկոցների միջև գործողությունները։ Ներսես Իվանյանն է պատմում։ Ճամբարային հավաքի շրջանակում անցկացվող ամենօրյա մասնագիտական գործնական դասաժամերի միջոցով զինվորները հղում և կատարելագործում են արհեստավարժությունն ու դաշտային վարժվածությունը։ Ուսումնական ցանկացած պարապմունք, տեսական թե գործնական, անվերջ ու շարունակական գործընթաց է, որի նպատակն ու գերխնդիրը բանակի մարտական պատրաստականության շուրջօրյա ապահովումն է։ Ճամբարային հավաքների շնորհիվ զինծառայողները կատարելագործում են իրենց մասնագիտական հմտությունները, ձեռք են բերում նոր գիտելիքներ։ Ճամբարային հավաքների շնորհիվ ավելի հմուտ ենք լինում մեր գործում, որովհետև շարունակական տեխնիկական ու մասնագիտական գործնական արդեն պարապմունքներ մասնագիտականի տանում են նրան, որ մենք դառնում ենք այլ ավելի լավ մասնագետներ։ Ճամբարային հավաքները հրետանային ստորաբաժանումների համար նախ եւ առաջ անհատական մասնագիտական գիտելիքները բարելավելու լավ փորձաշրջան է, այսպես ասած, ինչպես նաև ստորաբաժանումների համար ներդաշնակման, թույլ օղակների գտման, դրանց վերացման եւ ընդհանուր ստորաբաժանման ցուցանիշները բարձրացնելու համար լավագույն ժամանակահատվածներն են։ Շարունակելով խոսքը, բանակի գերազանցիկ կրծքանշան հպարտությամբ կրող Գագիկ Մարտիրոսյանը նկատում է, ճամբարային հավաքի շրջանակներում անցկացվող այս օրինագործնական պարապմունքները կարևոր միջոց են զարգացնելու համար հրետանու հաշվարկների գործողությունների ներդաշնակումն ու արհեստավարությունը։ Մենք արդեն ավելի ներդաշնակ ենք դառնում, հասկանում ենք իրար ոչ թե միայն գործնական կամ տեսական գիտելիքներով, այլ նաև անձնական մեր հատկանիշներով ու մեր բացերը ճանաչելով այս ժամանակահատվածում, եթե հասկանում ենք, որ ինչ-որ մեկը այս մի տեղում կաղում է, այս ժամանակահատվածը հենց լավ պահն է, որ մենք արդեն այդ մեր բացերը իմանանք, թե հարկ եղած դեպքում ինչպես կարող ենք լրացնել եւ ինչպես կարող ենք մեր ստորաբաժանումները ներդաշնակելով դարձնել ավելի պատրաստ, մարտունակ եւ կիրառելի։ Մենք կարողանում ենք ավելի հեշտ փոխկապակցված գործողություններ իրականացնել իրար հետ, կապավորները կարողանում են ընդհանուր արդեն կապիկ դուրս գալ կամ անցկամաս շտկելով մեր թերությունները այլ ավելի են կատարելագործում մեզ։ Զինվորներից ոմանք առաջին անգամ էին ներգրավել ճամբարային հավաքին։ Մի մասն էլ, ունենալով դաշտային երգերի բազմակի փորձ, ստանձնել էր նորակոչիկներին ուսուցանելու առաքելությունը։ Այս գործում գլխավորը չշտապելն ու նորեկներին անհրաժեշտ քայլերը ինքնուրույն կատարելու հնարավորություն ձեռելն է։ Ինչպես բոլորս գիտենք, հրետանին կոլեկտիվ, այսպես ասած, զինատեսակ է եւ հրետանում բոլորի գործը կախված է մեկից եւ մեկի գործը կախված է բոլորից։ Եվ ճամբարային հավաքները հնարավորություն են տալիս, որպեսզի թե դիտակետերը, թե կրակային դիրքերը աշխատեն միմյանց հետ եւ պատրաստ լինեն կրակային խնդիրների կատարման, հարկ եղած դեպքում արդեն կիրառմանը պատրաստ լինելու համար։ Շարունակական պարապմունքները մեզ տանում են նրան, որ մենք կարող ենք վստահաբար ասել, որ մենք պատրաստ ենք եւ կարող ենք մեր առջեւ դրված խնդիրը իրականացնել։ Կանչում եմ արի մեռնե։ Մեկ ամիս շարունակ հրետանավորները գտնվելու եւ մարզվելու են ճամբարային ավանում, պարապմունքներից ազատ ժամանակ վերհիշելով մտերիմներին ու հարազատներին։ Նրանց, ում պաշտպանության համար իրենք շարունակաբար ամրապնդում են իրենց մարտական պատրաստության աստիճանը, կատարելագործում կարողություններն ու հմտությունները։
Պետք եղած ժամանակ ես ու իմ ընկերները կարանք խնդիր կատարենք, որ այս ամեն ինչի շնորհիվ ես ձեռք եմ բերում հենց այդ վստահությունը։ Կարող եմ մեր բոլոր հայրենակիցներին ասել, որ կարող են լինել հանգիստ, քանի որ թիկունքում մենք ենք։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Պաշտպան հայրենյաց ծրագիր, որը շարքային եւ սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով պայմանագրային զինվորական ծառայության անցնել 5 տարի ժամկետով։ Պայմանագրի կնքման օրվանից սկսած բարձր եւ երաշխավորված աշխատավարձ, ատեստավորման եւ մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նաեւ հավելավճարներ։ 5 տարի անց պայմանագրի ժամկետի ավարտին 5 միլիոն դրամ պատվովճար գումարն ազատ տնօրինելու իրավունքով։ Պաշտպան հայրենյաց, պատվաբեր կոչում եւ առաքելություն։ Բանիմաց եւ գրագետ սպան հայրենիքի լավագույն պաշտպանն է։ Սա պարզապես կարգախոս չէ, այլ ուղենիշ զինվորական ճանապարհը պատվով անցնելու համար։ Այս համատեքստում չափազանց կարևոր է կրտսեր հրամանատարների դերը, որոնք անմիջական մասնակցություն են ունենում ժամկետային զինծառայողների ուսուցման գործում, նրանց շարքային զինվորներից դարձնելով որպես պատրաստված եւ հմուտ մասնագետներ։ Մեր օբյեկտիվում այս անգամ դասակի հրամանատար լեյտենանտ Նարեկ Ավետիսյանն է, որը ծառայողական պարտականություններն է կատարում հրետանային ուսումնական զորամասերից մեկում։ Երիտասարդ սպան իր նվիրումով, կարգապահությամբ ու պատասխանատվության բարձր գիտակցումով լավագույն օրինակ է նաև ծառայակիցների համար։ Ես Նարեկն եմ Ավետիսյան, արդեն տարի 3 ամիս է ծառայում եմ բանակում։ Հայրիկի հորդորն է եղել, որ ես ընտրեմ զինվորականի մասնագիտությունը։ Փոքր ժամանակվանից դեռ տեսնելով նրան համազգեստով միշտ ցանկություն եմ հայտնել ես նույնպես կրեմ այդ համազգեստը։ Հոր հետքերով զինվորականի ուղին ընտրած լեյտենանտ Նարեկ Ավետիսյանը մասնագիտությամբ հրետանավոր է, փոքր ստորաբաժանման հրամանատար, ծառայում է ուսումնական զորամասերից մեկում։ Թեև երիտասարդ սպան երկարամյա ծառայության փորձ չունի, բայց արդեն հասցրել է նվիրվել իր գործին եւ պատվով է իրականացնում առաքելությունը։ Բոլորս մեր հոգում պետք է ունենանք այդ գաղափարը, որ պարտավոր ենք մենք մեր հայրենիքը պաշտպանել, մեր հայրենիքը ամուր պահել։ Նարեկի ենթակայության տակ հրետանային դասակ է։ Լեյտենանտը պատասխանատու է ստորաբաժանման արտաքին տեսքի հարդարանքից մինչև հմուտ ու գրագետ մասնագիտական զենքին լիարժեք տիրապետող զինվորներ պատրաստելու համար։ Եվ որպես հրամանատար նա անձնական օրինակ է ենթականների համար, միշտ ձգտել ավելիին ու յուրաքանչյուր պահի պատրաստ լինել վերադասի հրամանները կատարելուն։ Այսօրվա մեր թեմա պարապմունքը լինելու է հրանոթի հիմնական ուղղություն տալը։ Զինվորականի հոգեբանության մեջ պետք է լինի այդ պատասխանատվության ճիղը, քանի որ պատասխանատվությունը դու կրում ես քո անձնակազմի համար, քո անձնակազմի ցանկացած թերություն, դա համարում ես քո թերությունը։ Անձնակազմի մեջ մենք փորձում ենք սերմանել ընկերասիրությունը, ջանասիրությունը եւ ունենալ հայրենիքի նկատմամբ մեծ սեր։ Իմ ամենամեծ ցանկությունը այն է, որ իմ անձնակազմը փորձի տիրապետել իր հրանոթին, քանի որ մենք կրում ենք այս համազգեստը, բոլորիս պարտքն է իրար կողք կանգնել, թեև ու տիկունք լինենք եւ ավելի ամրապնդենք մեր բանակը։ Ըստ լեյտենանտ Ավետիսյանի ստորաբաժանման ճիշտ ղեկավարումից է կախված արդյունավետ ծառայությունն ու խնդիրների ճշգրիտ եւ ժամանակին կատարումը։ Ուստի որպես դասակի հրամանատար Նարեկը նաև խիստ ուշադրություն է դարձնում անձնակազմի բարոյահոգեբանական պատրաստվածությանը։ Այդ նպատակին է միտված նաև զինվորների հետ պարբերաբար անցկացվող զրույցները։ Մենք բոլորս մի նպատակի համար ենք այստեղ՝ պատվով պահենք մեր հայրենիքը։ Դուք դառնալու եք կրտսեր հրամանատարներ ու պետք է պատասխանատվության բարձր գիտակցումով կատարեք ձեր առջև դրված խնդիրները։ Մարտի Նարեկի մասնագիտության ընտրությունը պատահական չէր։ Սիրում է թվերի հետ աշխատել, դրամաբանել, հաշվարկներ կատարել։ Զինվորական լավագույն զորատեսակը, որտեղ կարող էր իրեն առավելագույնս դրսևորել, հենց հրետանին էր։ Իր անձնակազմի հետ դասակի հրամանատարը նաև գործնականում է պարապմունքներ անցկացնում, թերացումներն ու բացթողումները շտկում եւ օր-օրի ավելի կատարելագործում զինվորների պատրաստվածության աստիճանը։ Հրետանավորի մասնագիտությունը այդքան էլ հեշտ չէ, քանի որ մենք բոլորս, նաև ես, ամեն օր փորձում եմ իմ գիտելիքները ավելի ընդլայնել։ Հիմնական նշանակետը ո՞րն եք վերցնել։
որպես հնական ընտրել ենք խողովակի ձախ եզրը։ Հրամանները մարտի ենք բերում եւ փորձում ենք հրաձգություն կատարել եւ այդ հրաձգության ժամանակ թե զինծառայողները թե մենք ամեն մի կրակոցից սկսում ենք ավելի լավ, ավելի ուժեղ կատարելագործել մեր հմտությունները։ Զինվորական համազգեստ կրելն առաջին հերթին պատասխանատվություն է, իսկ ուսումնառության 6 ամսվա ընթացքում շարքային զինվորից հմուտ եւ բանիմաց զինվորական պատրաստելն առավել պարտավորեցնող եւ պատվաբեր առաքելություն, նշում է ստորաբաժանման ղեկավարը։ Նշանառուն իր նշանոցային հարմարանքները տեղադրելիս պետք է անպայման ճշգրիտ տեղադրի եւ առանց վնասվածքների։ Այսինքն պետք է կատարել արագ, բայց նույն ժամանակ խելացի կերպով։ Պարզ էր բոլորիդ։ Մենք սպաներով փորձում ենք նրանց մաքսիմալ տանկ գիտելիքներ, որպեսզի նրանք կարողանան զորքերում կիրառեն եւ փոխանցեն իրենց անձնակազմին։ Լեյտենանտ Նարեկ Ավետիսյանը վստահեցնում է, դեռ երկար տարիներ է շարունակելու ծառայել հայրենիքին, անմնացորդ նվիրվել սեփական առաքելությանը, հավատարիմ երդմանն ու զինվորական կոչմանը։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Սպաների բնակարանային ապահովման ծրագիր 2022 թվականի հուլիսի 1-ից հետո ռազմաուսումնական հաստատություններ ընդունված, ավարտած եւ սպայական ծառայության անցած զինծառայողներին անհատույց օգտագործման իրավունքով հատկացվում են 3 սենյականոց 75-ից 80 քառակուսի մետր մակերեսով բնակարաններ Երևան քաղաքում։ 20-ամյա պայմանագրի ժամկետը լրանալու դեպքում բնակարանը զինծառայողին փոխանցվում է անհատույց սեփականության իրավունքով։ Դարձիր կադրային զինվորական, կերտելով ապահով ապագա։ Բանակում վարորդ դառնալու համար վարորդական իրավունքի վկայականը նախապես ստանալ պարտադիր չէ։ Վերջին տարիներին զինված ուժերում ձևավորվել է մասնագիտացված զորամաս, որտեղ զինվորները ոչ միայն տեսական գիտելիքներ են յուրացնում, այլև մասնակցում են գործնական պարապմունքների։ Զինվորների ընտրությունը կատարվում է զորամասերում քննական կարգով։ Ուսումնաշրջանը 70 օր է, որից հետո զինծառայողները քննություններ են հանձնում ներքին գործերի նախարարության հաշվառման քննական ստորաբաժանումներում։ Հաջողելու եւ վարորդական իրավունքի վկայականը ստանալուց հետո արդեն որպես վարորդ մեկնում են նախորոշված զորամասեր թափուր հաստիկները համալրելու նպատակով։ Տեսական քննությունս փետրվար ամսին եմ հանձնել, ստացել եմ 20-ից 20, հիմա գործնականին եմ պատրաստվում։ 17-ամյա պատանին հաշվառման քննական ստորաբաժանում է եկել գործնական քննություն հանձնելու 11 հարցից բաղկացած վարժությունները անթերի կատարելու դեպքում նրա տվյալները կմուտքագրվեն համակարգ, ինչը նշանակում է, որ 18 տարին լրանալուն պես նա կարող է նույն վայրից ստանալ վարորդական իրավունքի վկայական։ 18-ից լրանալուց հետո գնալու եմ բանակ պաշտպան հայրենաց ծրագրով, որ դառնամ վարորդ։ Վարորդի թեկնածու կարող է լինել 17 տարին լրացած յուրաքանչյուր քաղաքացի, օրենքի ընձեռած այս հնարավորությունից օգտվում են հիմնականում զորակոչային տարիքի երիտասարդները, ինչպես բոլոր քաղաքացիները, նրանք եւս նախքան վարորդական իրավունքի վկայականի որակավորման քննություններին ներկայանալը պետք է նախ օնլայն հարթակում հերթագրվել։ Որակավորման տեսական քննությունը բաղկացած է 3 հոգեբանական հարցերից, 3 հոգեբանական հարցերը դրական հանձնելուց հետո 20 երթևեկության կանոնների վերաբերյալ հարցեր կան, որոնցից 18-ին պետք է դրական հանձնի, ժամանակը նախատեսված է 20 հարցերի համար 30 րոպե։ Զորակոչային տարիքի երիտասարդները որպես կանոն քննություն են հանձնում D եւ E կարգի վարորդական իրավունքի վկայականներ ստանալու համար։ 8-ից ավելի նստատեղ ունեցող կամ կցորդիչով մեքենաներ վարելու իրավունք ստանալու նպատակով։ Ներքին գործերի նախարարության պաշտոնյան բացատրում է, նախքան այս քննություններին ներկայանալը քաղաքացին պետք է ունենա բժշկական համապատասխան տեղեկանք ու ոչ միայն D եւ E կարգերի համար պետք է նախնական ուսուցման վկայականով մասնակցի, այսինքն մինչև մեր մոտ գալը պետք է համապատասխան ավտոդպրոցներում մասնակցի որակավորման քննությունների, ստանա նախնական ուսուցման վկայական եւ նոր իրավունք ունենա մեր մոտ մասնակցելու քննությունների։ Բանակում վարորդ դառնալու համար վարորդական իրավունքի վկայականը նախապես ստանալը պարտադիր չէ։ Վերջին տարիներին զինված ուժերում ձևավորվել է մասնագիտացված զորամաս, որտեղ կրթում ու պատրաստում են արհեստավարժ վարորդներ։ Կոմպրեսորը օդը հավաքեց բալոններից, ոտքի գլխավոր վարքելակման կռանի միջոցով ոտնակը սեղմեցինք, օդը բալոններից եկավ, միացավ մեր բուստերը։ Զինվորի ընտրությունը կատարվում է զորամասերում քննական կարգով։ Անցողիկ շեմը հաղթահարած տղաները հանձնում են նաև հոգեբանական տեստ։ Մի հատ այստեղ են քննություն վերցնում վարորդներից նախորդ, կարևոր խնդիրը մեր առջև դրած, որ ընտրությունը կատարվում է առողջ զինվորներից։ Կենտրոնական հավաքականում բուժզնումը անցնելուց հետո գալիս են այստեղ համաձայն մեր ցանկի անցնում են բուժզնում զինվորական հոսպիտալում։ Դրանից հետո վերջնական արդեն արդյունքներով ընդգրկում ենք պարապմունքներին։ Մինչև բանակ գալս հայրիկս սովորացրի ինձ վարելը, բայց
մտադրություն չեմ ունեցել որ գամ ստեղ, ասենց առաջարկ կլինի ճիշտ ասած։ Մեզ վստահվում է բավականին անձնակազմ։ Ես պետք է պատվով կատարեմ իմ գործը։ Սերգեյ Մահտեսյանը զինված ուժերի շարքերը համալրել է այս տարվա հունվարին, իսկ համապատասխան քննությունը հանձնելուց հետո տեղափոխվել է այս զորամաս։ Հունվարին է զորակոչվել նաև ժամկետային Յուրա Ղալթախչյանը։ Մինչև տեղափոխվել է ծառայությունն անցկացրել է սահմանամերձ ուսումնական զորամասում։ Ասում է, որ գիտակցում է բանակային այս մասնագիտության պատասխանատվությունը եւ ջանք ու եռան չի խնայում հմուտ վարորդ դառնալու համար։ Ցանկացած վարորդ պետքա պարտադիր իմանա իր մեքենան, իսկ այստեղ մեքենայի մասերը ամեն ինչը սովորեցնում են, որ հետագայում երբ որ ճանապարհ գնանք, մեքենայի անսարքություն լինի մեքենայի հետ, մենք ինքներս փորձենք լուծում տալ։ Ուշադրություն։ Մեքենաների մոտ Այս զորամասում զինվորները ոչ միայն տեսական գիտելիքներ են յուրացնում, այլև մասնակցում են գործնական պարապմունքների։ Ուսումնական շրջանը 70 օր է։ Այս ընթացքում դասախոսական արհեստավարժ կազմն ու գործին գիտակ հրահանգիչները ամեն ինչ անում են, որ զինվորները քննությունները գերազանց հանձնեն։ Հիմնական շեշտը դրված է վարորդներին պատրաստել արտաճանապարհային երթևեկության համար, բարդ տեղանքում, եղանակային բոլոր պայմաններում, որ մեր վարորդները կարողանան իրենց դրված խնդիրները կատարել։ 70 օրը լրանալուց հետո մեր ժամկետային զինծառայողները քննություն են հանձնում։ Զինծառայողները տեսական ու գործնական քննությունները հանձնում են ներքին գործերի նախարարության հաշվառման քննական ստորաբաժանումներում։ Հաջողելու եւ վարորդական իրավունքի վկայականը ստանալուց հետո արդեն որպես վարորդ մեկնում են իրենց նախորոշված զորամասեր, հնարավոր թափուր հաստիկները համալրելու նպատակով։ Իսկ այն զինծառայողները, որոնք նախքան բանակ գալն են ստացել վարորդական իրավունքի վկայականը, որպես վարորդ ծառայության անցնելու համար կրկին պետք է գան այս զորամաս։ Միայն համապատասխան լրապատրաստումից ու 100 կիլոմետր երթաշավից հետո է նրանց ամրակցվում տարբեր նպատակներով կիրառվող տեխնիկան։ Տաթևիկ Աբրահամյան, Ռուբեն Մնացականյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Ուսումնական առօրյան հագեցած է ոչ միայն զորքերում եւ ռազմական կրթօջախներում, այլև Երևանի պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետում, որտեղ ուսում են ստանում բանակի ապագա բժիշկները։ Քաջ գիտակցելով իրենց կարևոր առաքելությունը, ուսանողները ջանում են անել առավելագույնը գիտելիքով եւ մասնագիտական փորձով զինվելու համար։ Ֆակուլտետն էլ իր հերթին մշտապես արդիականացնում է կրթական ծրագրերն ու ուսումնանյութական բազան, ապահովելով մրցունակ եւ ժամանակի պահանջներին ու զարգացումներին համահունչ կրթություն։ Մանրամասները Զարուհի Ռշտունու ռեպորտաժում։ Ես Մենո Ավետյանը սովորում եմ Երևանի պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետում։ Կուրսանտ Մենո Ավետյանը ռազմաբժշկական ֆակուլտետի երկրորդ կուրսում է սովորում։ Դեռ մանկուց է սիրել զինվորականի մասնագիտությունը եւ որոշել ընտրել հենց այս ճանապարհը։ Մեծանալով զինծառայողի ընտանիքում վաղ տարիքից գիտակցել եմ ծառայության կարևորությունն ու վեհությունը եւ տարիքին զուգընթաց փորձում եմ ընտրել նենց մի մասնագիտություն ու ոլորտ, որտեղ հնարավոր կլինի մարդասիրությունը եւ պետական ծառայությունը միահյուսել ու ռազմաբժշկական ֆակուլտետը տվեց այդ հնարավորությունը, որ կարողանամ իմ բժշկական գիտելիքներով օգնել մարդկանց եւ ծառայել հայրենիքիս։ Հայրենիքին են ծառայում Մենոայի ընտանիքի բոլոր անդամները, ասում է մեծ պատասխանատվություն ու պարտավորություն է շարունակել ընտանեկան ավանդույթները եւ դա անում է մեծ սիրով եւ նվիրումով։ Լինել զինծառայողի ընտանիքից մեծ պատիվ է կարծում եմ ու հնարավորինս կփորձեմ հայրիկիս անունը բարձր պահել։ Զինվորականի պատիվը բարձր պահելու եւ մասնագիտությանը լավագույնս տիրապետելու համար կուրսանտ Ավետյանը ջանք ու եռանդ չի խնայում։ Երիտասարդ տղան քաջ գիտակցում է երկու մասնագիտությունների առաքելությունը եւ կարեւորությունը, առավել եւս, երբ դրանք համադրվում են։ Եթե ընտրել եմ այս մասնագիտությունը, կարծում եմ երկուսը միասին, եւ համազգեստ, եւ սպիտակ խալաթ, պետքա երկուսն էլ անբաժան լինեն ինձնից։ Մենոայի եւ մյուս կուրսանտների առօրյան բավականին հագեցած է դասեր, մասնագիտական տարաբնույթ առարկաների սերտում, պարապմունքներ եւ այս ամենը հմուտ ու բանիմաց ռազմաբժիշկներ կրթելու համար։ Սովորում ենք 6 տարի, պլյուս 1 տարի ինտերնատուրա, որից հետո ստանալու ենք բնակարան, 7-րդ տարին լրանալուց հետո մեկնելու ենք ծառայության 2 տարի ժամկետով։ Հայրս ինքը զինծառայող է, այժմ պահեստազորի գնդապետ
ու ինչպես ասում են, երբ աչքս բաց եմ արել, արդեն զինվորական համազգեստ եմ տեսել ու դեռ մանկուց սիրել ու հարգել եմ թե համազգեստը, թե բնականաբար նաև զինծառայողներին։ Սամվել Տիտանյանն էլ ռազմաբժշկականի առաջին կուրսում է սովորում, թեև մեկ կիսամյակ է ինչ կուրսանտ է, սակայն լավ է պատկերացնում իր առաջիկա անելիքներն ու հետագա ծրագրերը։ Երկու երթում, երկու համազգեստ, դրանց մեջ որոշել որն է ավելի կարևոր կամ առավել ինձ հոգեարազատ կդժվարանամ պատասխանել, քանզի երկուսն էլ իմն են, երկուսն էլ ինձ բնորոշ են, թե իմ մտածելակերպին եւ թե իմ հոգեվիճակին։ Նպատակին հասնելու համար ապագա ռազմաբժիշկը պատրաստ է հաղթահարել ցանկացած խոչընդոտ եւ դժվարություն, իսկ դրա համար պետք է ամուր կամք, աշխատասիրություն եւ հետեւողականություն։ Մոտակա 10 տարին երևի թե ես գտնվելու եմ ռազմաբժշկական ֆակուլտետում, սովորելու եմ այստեղ, մասնագիտանալու եմ ու հետագայում իմ ծառայությունն ու գործունեությունը, իմ պարտքը տալու եմ իմ հայրենիքին զինված ուժերում որպես բժիշկ։ Ռազմաբժիշկներ կրթող այս դարբնոցն արդեն 3 տասնամյակից ավելի զինված ուժերին տալիս է փորձառու եւ արհեստավարժ մասնագետներ, եւ հենց այս նպատակով ֆակուլտետում բարեփոխումներն ու արդիականացման ծրագրերը մշտական բնույթ են կրում։ Վերջերս Պաշտպանության նախարարի հրամանով ռազմաբժշկական ֆակուլտետի սպաները Մյունխենի ռազմաբժշկական գերազանցության գրասենյակի հետ պայմանավորվածություններ են ձեռք բերել, ծանոթացել ՆԱՏՕ անդամ երկրների կադրերի պատրաստության մեթոդներին։ Համաձայնություն ձեռք բերվեց, որ ռազմաբժշկական ֆակուլտետի դասախոսական անձնակազմը, նաև կուրսանտական անձնակազմը կարող են ռազմաբժշկական գերազանցության կենտրոնում անցնել տարբեր դասընթացներ, վերապատրաստման կուրսեր, ինչպես նաև կուրսանտական անձնակազմը կարող է մասնակցել գերազանցության կենտրոնի կողմից կազմակերպված ռազմաբժշկական զորավարժություններին եւ վարժանքներին։ Ծրագրեր կա միջազգային մեր գործընկերների DIP-ի ակադեմիայի, ՆԱՏՕ DIP-ի ակադեմիայի գործընկերների հետ ընդլայնելու էլեկտրոնային ուսուցման հարթակների կիրառումը, մասնավորապես նույն DIP-ի ակադեմիայի կողմից մշակվել է ILIAS էլեկտրոնային ուսուցման համակարգը, որը համագործակցության արդյունքում հուսով ենք, որ շուտով կներդրվի նաև ռազմաբժշկական ֆակուլտետում։ Ֆակուլտետում ավանդական կրթական ծրագրերից զատ կիրառվում է նաև էլեկտրոնային ուսուցման համակարգը, որը կուրսանտների համար ժամանակակից չափորոշիչներով գիտելիքներ ստանալու համար լայն հնարավորություններ է ստեղծում։ Իսկ մեր ռազմաբժիշկներին ավելի մրցունակ դարձնելու նպատակով շուտով կներդրվի նաև ռազմաբժշկական անգլերենի ուսուցումը։ Զարուհի Ռշտունի, Հայկ Չիլինգարյան, Զինուժ։ Հայրենիք սահման խորագիրն է կրում հաջորդ տեսանյութը։ Մեր գործընկեր Նաիրա Համբարձումյանն այս շաբաթ այցելել է Հանրապետության հարավ-արևմտյան սահմանակոտում տեղակայված մի շարք համայնքներ, զրուցել տեղի բնակիչների հետ, որոնց կյանքն ու կենցաղը ուղղակիորեն կապված է բանակային դիրքերի հետ։ Սա իսկապես ակնհայտ իրողություն է, քանի որ սահմանամերձ համայնքներում գրեթե յուրաքանչյուր ընտանիք իր ներկայացուցիչն ունի բանակային դիրքերում։ Պայմանագրայիններն ու ժամկետայինները միասին նույն կարևոր խնդիրն են կատարում, զգոնությամբ եւ նվիրումով իրենց մասնաբաժին ունենալով հայրենիքի պաշտպանության գործում։ Սահմանամերձ բնակավայրերի, բնակիչների հետ մշտապես կապը պահում ենք, սերտ համագործակցում ենք համայնքապետի հետ, բանակ հասարակություն կապը ամրապնդելու նպատակով։ Ինժեներական աշխատանքները մշտապես արվում է համաձայն գրաֆիկների, համաձայն պլանների։ Եղանակը հանրապետության բարձրադիր գոտիներում երբեմն խիստ անկանխատեսելի է, իսկ բանակային դիրքերում հերթափոխներն իրականացվում են 24-ժամյա գրաֆիկով, անկախ եղանակային պայմաններից ու տեղումների առատությունից։ Երկ ուշադրություն, պարոն փոխնկատապետ ջոկը մարտական հերթապահությունը իրականացնում է համաձայն հաստատված գրաֆիկի։ Բարև Մიხայել։ Լավ է, սաղ։ Նորմալ է ամեն ինչ դիրքում, անձնակազմը լավ է։ Նորմալ են բոլորը։ 24 ժամյա ռեժիմով իրականացնում ենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի պահպանություն։ Դիրքերում տիրում է ամուր բարոյական մթնոլորտ, մշտապես իրականացնում ենք աշխատանքներ, որպեսզի դիրքերում էլ ավելի կատարելագործենք անձնակազմի բարոյական հատկանիշները։ Թե գնդում, թե դիրքերում ծառայություն իրականացնում ենք շատ լավ օրը անցկացնում ենք։ Շարժվում ենք օրվա գրաֆիկով, մեր բոլորի նպատակը նույնն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի պահպանումը։ Դիրքում ինձ է վստահված խոհարարի պարտականությունը, պատրաստում եմ սիրով, ամեն ինչ անում ենք, որ անձնակազմը շատ լավ սնվի, բարձր տրամադրությամբ իրականացնի հերթապահությունը։
Ազատ հերթափոխի անձնակազմը պատրաստվում է դիմավորելու ծառայակից ընկերներին։ Մանուկը դիրքի խոհարարն է, անկեղծանում է, եփելը լավ է ստացվում։ Ընկերների համար միշտ է սիրով պատրաստում, իսկ այսօր առօրյա բաղադրատոմսին մի փոքր էլ տոնական տրամադրություն կավելացնի։ Ընկերոջ պարույրի տարեդարձն են նշելու։ Թաթուլն էլ հերթափոխը հանձնել է ու առաջիկա օրերը ընտանիքի հետ կանցկացնի։ Ծնվել եմ Բարձունի գյուղում, Սահմանամերձ գյուղում, մեծացել եմ ստե, սովորել եմ, միջնակարգ եմ ստացել։ Միջնակարգությունից հետո գնացինք բանակ, 2 տարի ծառայելուց հետո վերադարձա հայրենի գյուղ։ Երկար մտորումներից հետո արտագնա աշխատանք, թե գյուղում ապրել, վերջնականապես որոշեցի, որ պետք է գյուղում ապրենք, ծառայենք հայրենիքին, պաշտպանենք մեր սահմանները։ Ազատ հերթափոխում է նաև պայմանագրային զինծառայող սերժանտ Ռոման Բաբայանը։ Մինչև հերթական հերթափոխը պետք է հասցնի ընտանիքի հոգսերում օգնել մորն ու կնոջը։ Գյուղական բնակավայրերում հատկապես տարվա այս ժամանակահատվածում անելիքներ շատ կան։ Ուզում եմ դառնալ ինժեներ ավիացիոն ինստիտուտում, մեծ աղբերս դեմ էր, չթողեց։ Դե որ չթողեց, գնացի ժամկետային ծառայեցի, հետ եկա ասի ես պիտի դառնամ զինվորական։ Ու տենց որոշեցի մեր զորամասում ծառայության մասնել։ Ստե կարտոշկա բան ենք անում, լոլիկ, բիբար, ասենք տարվա եղանակից է կախված, լավ կլինի, վատ կլինի, բայց անում ենք, չարչարվում ենք, անում ենք, որ ընտանիք պահենք։ Ես բոլորի ցավը տանեմ, զին ծառայողներին, բոլորին, թող առողջ լինեն, թող լավ լինեն, ուժեղ լինեն։ Մեր սահմանը պահպանեն, մենք էլ ստե հանգիստ, մեր գործը կամաց անենք։ Այսպիսին է կյանքը հայրենիքի սահմանին։ Սահմանապահ զինծառայողի ու գյուղացու հանապազորյա վաստակն է խաղաղությունը։ Օրվա հացի պես թանկ ու արդար, մանկան ժպիտի պես քաղցր ու հուսառատ։ Նաիրա Համբարձումյան, Հովանես Գրիգորյան, Զինուժ։ Գուրգեն ջան, բարի լույս։ Բարև Գասպարյան ջան, ո՞նց ես։ Ոչինչ, չեմ հարմարվում։ 2 ամսով գնում եմ գյուղ։ Մի քիչ ցրվում, մինչև հասկանամ ինչ եմ անում։ Դյա, Գասպարյան ջան, այդ քեզնից չի։ Մի հատ լավ գործ գտի, փողը շատ գործնել նախկինից թեթև։ Տենց շատ լավ մի 2 առաջարկ արել են, բայց չեմ հարմարվում, 2 շաբաթից ավել չեմ դիմանում։ Քոնը բանակն է, եղբայր։ Աստված քեզ հետ։ Կառավարությունը քննարկվել է Հայաստանի Հանրապետության համապարփակ եւ ընդլայնված։ Այսօրվա մեր դասը այնքանով է կարևոր, որ եթե տեսականը չյուրացնեք ինչպես որ հարկն է, մարտի դաշտում ունենալու եք լուրջ խնդիրներ։ Նիստի ընթացքում գործադիր եւ օրենսդիր իշխանությունների ներկայացուցիչների մասնակցությամբ Ուշադրություն, գրոհի առաջ։ Պարոն գնդապետ, որոշել եմ թոշակի անցնել։ Գասպարյան, ես գիտեմ, մի օր հետ ես գալու։ Փոփոխություններ են կատարվել զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին ու պետական կենսաթոշակների մասին օրենքներում։ Զինված ուժեր վերադառնալու դեպքում կենսաթոշակի անցած սպաները կարող են շարունակել ծառայությունն ու պահպանել թոշակը։ Ազգային ժողովն ընդունել է օրենսդրական փաթեթը։ Օրենսդրական փաթեթի կարևորության մասին խոսել է Պաշտպանական գերատեսչության ղեկավարը։ Նախագիծը նպատակ ունի պահեստազորում գտնվող մեր որակյալ ռեսուրսը ներգրավել զինված ուժերի կարևոր ուղղություններում, պաշտպանության նախարարի հրամանով սահմանված զորամասերում։ Քոնը բանակն է, եղբայր։
Արմենից ծառայության։ Մարտան, Ավսար, զգաս, ողջույն ձեզ։ Այո, իմը բանակն է։ Եթերում զինուժներ, մենք ամփոփում էինք անցնող շաբաթը, բանակային նորություններին հետևեք նաև առցանց սոցիալական մեդիա հարթակում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին, կրկին առանձնացնելով եւ ամբողջացնելով զինված ուժերի առօրյային վերաբերող թեմաները։ Մնացեք խաղաղությամբ եւ մինչեւ նոր հանդիպում։